Հիմա 4-ն է, շատ աղջիկներ, թե 3-ը։ Գայլի բերան ինչպես կդնենք։ Դեպի 4-ը, թե դեպի 3-ը։ Դեդիր, դեպի 4-ը։ Եսպես, հա, ահա։ Այ, եսպես, ճիշտ է։ Ճիշտ է, չէ, 4-ը ավելի շատ է, քան 3-ը։ Քան 3-ը, կեցեք։ 2-ը, եսը, ստեղ 1-ը, 4-ը, դու էլ հասնի։ 4-ը, 2-ը, յասը, դու էլ հասնի։ Հասնի։ Բարի վերաբ է, միջնա 2-ի կուտի միանգամից։ 2-ին էլ միանգամից կուտի։ 2-ին միանգամից կուտի։ Բա ոնց կդնես այդ նշանը գայլի բերանի, որ հասկանանք 2-ին էլ ուզում աուտի։ Ահա։ Ապրես։ Իսկ դրա փոխարեն մենք կարող ենք նաև հավասարման նշանը, չէ՞ դնել։ Որ իրենք ի՞նչ են։ Տղաներ, եթե 2 կողմում 4 են, ուրեմն իրենք ի՞նչ են իրար։ Հավասար, ճիշտ է։ Ճիշտ է, 4-ը հավասար է 4-ին։ Ապրեք։ Մհեր, հիմա ուշադիր լսի։ Ոնց անենք, որ այս կողմում ավելի շատ լինեն մրգերը, քան նորայրենց կողմում։ Պետք է առնենք այստեղ։ Դե ավելացրեք, տեսնենք։ Ահա, դե հիմա հաշվեք, տեսեք ճիշտ է լինում։ Տեսեք, այս կողմում ավելի շատ է, քան նորայրենց մոտ։ Մոտ ավես։ Դե հաշվեք, տեսնենք։ 1 2 3 4 5 6 Ահա, իսկ նորայրենց մոտ։ 2 Ճիշտ է։ Ձեր կողմում ավելի շատ է։ Դե համապատասխան նշանը դիր։ Գայլը ուտում է ավելի։ Ավելի շատ։ 1 2 3 4 5 Իսկ ես կողմում քանիսն է, Մաքս։ Հիմա ի՞նչ նշան պետք է դնենք։ 2 կողմերում էլ 5 են։ Ի՞նչ նշան պետք է դնենք։ Հավասար։ Դե դրեք։ Հիմա 2 կողմերում քանի միրգ է։ 5 5, այսինքն իրանք իրար ի՞նչ են։ Հավասար։ Ո՞րն է հավասարման նշանը։ Իսկ ասեմ հավասար։ Ճիշտ է, Մաքս, հավասար են, 5-ը հավասար է 5-ին։ Իսկ ձեր կողմում քանիսն էր։ Քանի միրգ էր, Մարիա, հաշվիր։ 6, այս կողմում 6 է, այս կողմում 7։ Ո՞թը ավելի մեծ է, քան 6-ը։ Այո։ Հիմա ուզում եմ, որ 2 կողմում էլ հավասար մրգեր լինեն։ Որ կողմից մի հատ միրգ անեմ, որ հավասարվեն։ Որտեղից անենք, արի հանիր տեսնենք։ Այդ։ Դե հիմա հաշվեք, տեսեք հավասար է։ 1 2 3 4 5 6 1 2 3 4 5 6 Հմ, հավասար են թե շատ ու քիչ են։ Դե դրեք հավասարման նշանը։ Գագիկ, հիմա ուշադիր։ Ուզում եմ, որ այս կողմում 2-ով ավել լինի ձեր մրգերը, քան այս թևում։ Դե հիմա հաշվեք, տեսեք ճիշտ է, այդ կողմում ավելի շատ է, քան այս թևում։ 6 3 4 5 6 8 ահա։ 8 Ճիշտ է, 2-ով ավել է։ Այո։ Որ կողմում էր 2-ով ավել։ Այս կողմում։ Այդ կողմում ավել էր, թե պակաս էր։ Պակաս։ Պակաս։ Ուրեմն գայլի բերանը որտեղ կդնենք։ Աջ կողմը։ Դե դրեք տեսնեմ։ Աջ կողմը։ Դիր, դիր տեսնենք։ Ճիշտ է, այսպես։ Այո։ Այո։ Իսկ այն կողմում քանիսն են։ 4 4 Հիմա գայլի բերանը որտեղ կդնեք, որ ճիշտ լինի։ 6 Տեսնեմ, դրեք տեսնեմ։ 1
Եվ 6 երկու խնձորը։ Հիմա երկուսն է շատ, Մոնիկա, թե 6-ը։ 6-ը։ Դե նշանը դիր տեսնենք։ Կայլիբերանը, Կայլիբերանը դեպի շատի կողմը։ Ահա, ճիշտ է այդպես։ Դե հավասարման նշանները կողք տար, դրանք ես պետք չեն։ Ահա։ Ճիշտ է, չէ՞ այսպես։ 6-ը ավելի շատ է, քան ինչ է կեցես։ Դե հաշվեք։ 6, ճիշտ է ասում նվարդիկ, այս կողմում 6 է, իսկ Միքայելենց կողմում քանի միջք է։ 3, 3-ն է շատ, թե 6-ը։ 6-ը։ Ապրես, հիմա այս կողմում հաշվիր, քանի՞ս են, հայք, քանի միրգ կա այդ կողմում։ 3 Հիմա այս 3 միրգն են ավելի շատ, թե այն կողմի 7-ը միրգը։ Ուրեմն Գայլիբերանը դեպի ո՞ր կողմ կգնա։ Ճիշտ է, ապրեք։ Սարա, ճիշտ են դրել։